Շնորհակալություն ոստան ռեստորանին մեզ հյուրընկալելու համար։ Շատ անկեղծ աղջիկ եմ, չեմ սկսում էլի։ Ես շատ գոռոզ ու ինքնահավան աղջիկ եմ։ Ինչի իմ կյանքում չի եղել նույնը։ Ինձ համար եղել են դեպքեր, որ եկել են իմ երկրպագուներից, ինձ հետ խոսել են ու հասկացել են, որ պետք չի այս աղջիկը հետ խոսել։ Կգոմ եմ ստոպ տանք հիշեմ ու նորից անենք, հա։ Ասա ինչ կրկես։ Այ ես ինչ կանքնություն կա։ Մերի վերարկուն ես հագել։ Դուք Ռոբերտ Քոչարյանի թոռնուհին եք, երազանք դեռ մնացել է Եվրատեսիլ է։ Ողջույն Մերին։ Ողջույն Աննա ջան։ Նախ ուզում եմ իմանալ, թե ինչպես է սկսում օրը։ Օրը սկսում եմ մի փոքր լարված, որովհետև այսօր քնություն ունեմ, բայց հուսամ ամեն ինչ լավ կլինի ու լավ կհանձնեմ։ Իսկ առհասարակ շուտ ես արթնանում, թե դժվարությամբ ես արթնանում։ Առհասարակ շատ ավելի փոքր տարիքում շատ շուտ էի արթնանում, միշտ ու չի հասկանում են մարդկանց, ովքեր տանջվելով այսպես արթնանում են վաղ, բայց հիմա ես էլ եմ սկսել ու շարթնանալ ու չգիտեմ ինչի հետ է կապված դա ու դժվար է առավոտյան շուտ արթնանալը։ Օրեր առաջ ունեցար տեսահոլովակի պրեմիերա, ամուսին ներկայացա շատ շքեղ և գեղեցիկ տեսքով և նաև կատարմամբ, շնորհավորում եմ ևս մեկ անգամ։ Շնորհակալ եմ շատ։ Հետաքրքիր է, դժվար չէ համատեղել դասերը, հիմա նաև քննական ընթացքը, տեսահոլովակի նկարահանումների բուրըն ընթացքի հետ։ Բնականաբար դժվար է, հատկապես երբ նոր եմ համալսարան ընդունվել ու ամեն ինչ ինձ համար նոր է, ու մի փոքր խնդիրներ լինում են այսպես իմ կարիերան հասնելու և նաև դասերը, բայց ինչպես ասենք այսօր, որ եկել եմ, փորձում եմ համատեղել ու հասնել, ու ինձ թվում է, որ ստացվում է։ Առաջին անգամ, երբ որ գործեցի Երևանի պետական համալսարան, դու առաջին կուրս ես հիմա։ Կուրսընկերների, ցուցանողների կողմից ի՞նչ հարցազանգների արհանացար, ի՞նչ հետաքրքիր դրվագներ։ Իրականում առաջին օրը բնականաբար այդպես չխոսեցինք իմ մասին եւ այլն, բայց հետո երեխեքը պատմում էին, որ ինձ մինչ իմանալը, այսինքն մինչ ճանաչելը, մտածել են, որ ես շատ գոռոզ ու ինքնահավան աղջիկ եմ ու ինձ հետ երբևէ չեն կարողանա շփում ունենալ ու ընկերություն անել, ու չգիտեմ ինչի էին այդպես մտածել, ես իրենց հարցրեցի, բայց ինչից է կօրինակ այդպես էլ մտածել, ես չգիտեմ, ուղղակի տենց էր Երևում, բայց հիմա բոլորը կարծում եմ ինձ սիրում են ու կարծիքը փոխվել է։ Ինչու ԵՊՀ։ Շատ եմ մտածել այդ ուղությամբ, թե թատերական ինստիտուտի, թե կոնսերվատորիայի, բայց մտածեցի, որ արժի ունենալ, այսպես ասած, երկրորդ մասնագիտություն, բայց շատերը մտածում են, որ ընդունվել եմ լեզուների բաժին, ուրեմն ձեր երկը եւ այլն, չէ, իրականում երկը հենց իմ առաջնային մասնագիտությունը, ու ես երբևէ հայտարարում եմ, որ երբևէ չեմ թողնի երկը, որովհետեւ այդ իմ տարերքն է, ու ես չեմ կարողանա առանց երկելու, ուղղակի ուզեցա սովորել որևէ այլ բան, ու առասարը կարծում լեզուները ցանկացած մարդուն պետք են ինքնավստահ լինելու համար։ Իսկ դժվար չէ հարմարվել ուսանողի կարգավիճակին, ինչպես է հարմարվել։ Անկեղծ լինեմ, ինձ բոլորը ասում էին այդ համասարական կյանքի մասին, նոր փուլ եւ այլն, բայց այսպես որ նայենք, բացի այն, որ դասախոսներն են փոխվել, գիտեմ, դասընկերներ դարձել են կուրսեցիններ, հիմնականում տարբերությունը մեծ չէ, որովհետեւ չգիտեմ ինչ է այդպես, որովհետեւ այսպես ես նույն դասը, այսինքն տնային եմ ունենում, անում եմ տնայիններ, այսինքն նույն process-ն է տեղի ունենում, ու այդպես տարբերություն չեմ զգում սովորելու առումով, դրա համար այդքան էլ դժվար չէ, բնականաբար միշտ է դժվար սովորել ինչ-որ մի բան, բայց փորձում եմ ամեն ինչ հասնել ու համատեղել ու ուսում ստացվում է դասախոսներ ինձից գոհ են։ Այ հետաքրքիր է հարցությունը, օգնում է հեշտ ստանալ միջանկյալները։ Իրականում երեխաներ կան, որ ինձ ասում են, մենք գիտես ինչքան ա եղել, նո համալսարանում չէ, բայց դպրոցում թեկուզ ասում են, այ ինչքան ա եղել, որ երկենք, մենք ստանանք այդ օրվա գնահատական եւ այլն, կամ է զիջեն, երբևէ իմ կյանքում չի եղել նման դեպք, ու ուրենք ինչի իմ կյանքում չի եղել նման դեպք, իրոք չի եղել, որ ես երկեմ ու դրա համար ստանամ որևէ գնահատական, միշտ սովորել եմ, դրա համար եմ ստացել, բայց հուսանք կլինի համ
համասարանում երևի։ Ես ռոմանա-գերմանական ֆակուլտետը կամ այժմ ինչպես որ անվանում են եվրոպական լեզուների ֆակուլտետը միշտ առանձնացել է թիթից, ժամանակակից աղջիկներով եւ աղջիկերին սպասող տղաների շքերթով ֆակուլտետի աճել։ Դու շատ հետևորդներ ունես, այնտեղ նաեւ շատ երկրպագուներ, երկրպագուները արդեն գիտեն, հաճեն ինքարու եւ այդպես բաց։ Ճիշտ է, շատ տղաներ կան կանգնած շենքի այդ մասնաշենքի դիմաց, ամեն մեկը իր աղջկա համար, իր սիրելի, ինձ համար եղել են դեպքեր, որ եկել են իմ երկրպագուներից, չգիտեմ ավելի ճիշտ իրենք եղել են իմ երկրպագուները, թե ուղղակի տեսել են ու այդպես են ուզեցել հանդիպել, բայց հիմնականում ինձ հետ չի եղել որ շփվեն կամ եղբորս հետ են խոսել կամ այդպես ինձ հետ խոսել են ու հասկացել են, որ պետք չես աղջկա հետ խոսել, ու այդպես։ Այսինքն քո սիրտը դեռ ազատ է եւ նպատակներ չունես առաջիկայում։ Այո, իմ սիրտը ազատ է, ես սիրահարված չեմ, չնայած նրան, որ իմ նոր երկի վերնագիրը սիրահարված է։ Ես սիրահարված չեմ ու անկեղծ նեմ չեմ մտածում այդ ուղությամբ, ու ոչ թե նրա համար, որ վայ, ինչ որ sense ձևական բաներ, այլ ուղղակի կարծում եմ, որ ամեն ինչին ճիշտ ժամանակը կա։ Ու հիմա իմ նպատակները ինչի՞ որ ես սիրահարվում, ինքեր ունենամ եւ այլն, իմ նպատակները շատ ավելի լուրջ են եւ ես փորձում եմ հասնել դրանց։ Նպատակներից դեր դեռ կանձրադառնանք, հետաքրքիր է, կարո՞ղ ես նշել բնավորությանդ 3 ամենաբարդ կողմերը։ Ой, փորձեմ։ Բնականաբար ունեմ վատ կողմեր, բարդ կողմեր։ Հիմա ուղղակի պետք է հիշեմ, մի վայրկյան մտածեմ։ Ես շատ թափթփված եմ, շատ անուշադիր, ու միշտ ասում դա գալիս է մայրիկիցս, որովհետև նա ամեն ինչ անում է իմ փոխարեն, ու երբ որ հիմա հասել այն տարիքը, երբ ես պետքա շատ բաներ մենակով անեմ, հիշեմ եւ այլն, իմ այսպես ուղեղը կախում է, այսպես ասած, որովհետև գիտեմ, որ մաման կան իմ տեղը, բայց իհարկե ես դրա մասն շնորհակալ եմ մամային իրականում, որովհետև ինքն ինքան ուշադիր է, իր նման ես ուղղակի չեմ տեսել ծնող, ով այդքան ուշադիր է, այդքան լավն է, մերսի մամ ջան քեզ։ Ես էլ չեմ լինի թափթփված, թափթփվածություն, անուշադրություն, երրորդ գիծը, չգիտեմ, իմ մտերիմները շատ հերթ կասեին ինձ թվում այն երրորդ պատկիցը, բայց հիմա չեմ մտաբերում, որ ուզում եմ արագ հիշել, ընթացքում եթե հիշեմ, ապա կասեմ։ Մենք իսկ ամենատարօրինակ սովորությունը որ ունես, Չեմ, անկեղծ չեմ իշում, եթե հաստատ կլինեն տարօրինակ, ուղղակի մտքից չի գալիս, կարող եմ հետ ստոպենք հիշեմ ու նորից անենք, հա, մի րոպե։ Ինչ ունեմ տարօրինակ, կողանալիս երկեր, բայց բոլորն են անում։ Այդ հա, այդ բայց մի բան կան, ուզում եմ ասեմ այդ հարցին։ Տարօրինակ սովորություն։ Չգիտեմ, ինչ կարա լինի, դե հիշացրեք։ Չունեմ տարօրինակ գծեր։ Ունեմ կամ ունեմ իհարկե, բայց չեմ մտաբերում ներեցեք։ Շատ լավ, հետաքրքիր է, ի՞նչն է քեզ ունի ցանում։ Կա ինչ-որ բան, որ քեզ ստիպում է ունից դուրս գալ։ Շատ բաներ կան, իրականում ես համբերատար եմ շատ, բայց ես կարող եմ հունից դուրս գալ, երբ ինձ չեն լսում եւ խոսելու իրավունք չեն տալիս, այսինքն եթե ես ուզում ինչ-որ բան բացատրել ու ինձ չեն լսում, դա իմ համար ահավոր է։ Երևի թե դա ամենաշատ ինձ կարող է հունից հանել, եւ նաեւ երբ ինձ խափում են, ինձ ավելովս են ճիշտ, անկեղծ, ու դա իմ համար լինի շատ ինչ-որ վատ բան, շատ դաժան, ես տխրեմ, լաց լինեմ, բայց մեկը ասեն անկեղծ, ու դա երբ որ խափում են ու հանկարծ օրից մի օր ես դա իմ անում եմ, այդ ուղղակի ահավոր է։ Գնացի ես, Մերի, դու շատ հետևորդներ ունես, շատ ակտիվ ես նաև համացանցում, երբ քո հետևորդներն են շատ ակտիվ են, քեզ շատ սիրում են եւ այլն, բայց այնուամենայնիվ կան ինչ որ բամբասանքներ քո մասին, որոնք լսել ես եւ ինքդ էլ զարմացել ես, ինչպես կարելի է նման բան ասել։ Իհարկե կան, ինչքան էլ որ արտիստին շատ սիրեն, մեկը կլինեն թե բացասական կոմենտներ, թե մարդիկ, ովքեր այդ արտիստին չեն սիրում, ու երբեք չկան այնց մեկը, ում բոլորը սիրեն, բայց իրական մեզ միշտ
նշել եմ, որ շատ երջանիկ արտիստ եմ, որովհետև մեծամասնությունը ինձ շատ է սիրում, ես այդ ջերմությունն ու սերը ամեն օր եթե զգում եմ իմ երկրպագուների կողմից, բայց հենց մեկը որ նշեցի համասանում երեխեքը կարծում էին, որ ես ինքնաբար եմ, որ անկեղծ շատ եմ զարմացել, որովհետև ես կուզենայի, երբ որ հարցի իսկ ինչն էր պատճառը, ոնց որ ինչից եք մտածել, իրենք այնպես կոնկրետ չասեց իրենց, դե տենց էր երևում, ես կուզենայի պատճառը իմ որ փոփոխ է ինչ-որ բան թեկուզ, որ այդպիսի տպավորություն չստեղծվեր, բայց այդպես շատ են եղել բնականաբար նման մարդիկ, ովքեր մտածել են ու թեկուզ կոմենտներում շատերը գրում են բաներ, որ ընդհանրապես իմ հետ կապ չունի, բայց ես զարմանում եմ մարդկանց վրա, ովքեր օրինակ կարող են խոսել իմ ինչ-որ բնավորության ինչ-որ գծի մասին, որը իրենք իմ հետ չեն շփվել ու չեմ հասկանում, որտեղից կարող են կռահել, որ ես այսինքն տեսքին նայում եմ, մտածում եմ, այդա կուզենայի, որ փոխվեր բոլորի մեջ, որովհետև մարդուն մեկ է պետք է, բնականաբար բոլորս էլ ինչ-որ մեկին նայում ենք ու փորձում ենք հասկանալ այդ մարդը ինչ կարգի եւ ինչ տեսակի է, բայց մեկը մինչեւ ես չշփվեմ այդ մարդու հետ, չեմ կարող բարձրաձայն ասել, որ այս մարդը այսպիսին է։ Մեկ հատկանիշ նշեցիր արդեն, կա այլ ինչ-որ բնավորության գիծ հայերին, ինչ-որ դուզես փոխել։ Ես հայերին շատ եմ սիրում, սկսենք այդտեղից, շատ ու Հայաստանը հայերին մեր ժողովուրդը շատ եմ սիրում ու անգամ երբ որ ինչ-որ մրցույթների եմ մասնակցում, եւ որոնում գնում եմ երկրից դուրս, չեմ կարողանում այսպես երկար ժամանակով մնալ ու այլազգի մարդկանց հետ, բոլորն էլ շատ լավն են, բայց մեկ է ես հայերին շատ եմ սիրում ու իրենց այդ ջերմությունը ու այսպես այդ բարկա ջիգերը ուրիշ է, շատերն էլ բոլոր արտիստներին փորձում են քննարկել, քննադատել ու ինչ-որ բաներ ասել, որ իրականության հետ կապ չունի կամ ունի, իրենք գիտեն։ Դու շատ հետաքրքիր ես, արդեն խոսեցինք այդ մասին, իսկ ո՞ւմ ես դու հետևում հայտնիներից, ովքեր են քո հետաքրքրության շրջանակում։ Ես հետևում եմ Նազինին Հովանեսյան, հիանալի մարդ, հիանալի անձնավորություն, Եվային Զորավյան, Մարիամ Ալեքսանյան, իրենց շատ եմ սիրում, համել իրենք ակտիվ են Instagram-ում, հիմնականում Instagram-ով եմ ես ինքս ակտիվ, հետևում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր որևէ հետաքրքրություն են ներկայացնում իմ մեջ։ Տեղափոխենք այսպես ասած խոհանոց, հասկանալու ինչ ուտեստից կհրաշալվես, եթե նույնիսկ շատ քաղցած լինես։ Ես շատ բարձ ուտող էակ եմ, իրականում ամեն ինչ չէ, որ ուտում եմ, բայց տեսեք, ես չեմ ուտում սող, սխտոր, կանաչի, ինձ շատ հասարակ բաներ, ու իսկ դրանք շատ բաղադրատոմսերում կան, այսպես ասած, այո, մայրիկի դրածը պատկերացրեք, մանավանդ երբ ամեն մեկը տարբեր բաներ ենք էլի ուտում տանը, բայց երևի թե ինչ-որ ուտես, որը լինի սողով կամ սխտորով, ու հա, երբևէ չեմ ուտի ապուր որևէ, ես ապուրներ չեմ ուտում, ինչը շատ զարմանալի է, տարինակ սովորությունը, դա կարող ենք ասել, ընդառնեք, ես չեմ ուտում ապուրներ ու չեմ սիրում ընդհանրապես, ու եթե անգամ ինձ դիպեն ու ես լինեմ շատ քաղցած, մեկը չեմ ուտի։ Այո, շատ։ Կա ինչ-որ արտահայտություն, ինչ-որ բառ, որ շատ հաճախ ես օգտագործում։ Հա, կար մի զուտ բառը շատ հաճախ է օգտագործում մի ժամանակահատվածում, եւ կրկես բառ կար, այնինչ հետաքրքիր է, սա ինչ կրկես է ասում է, բայց հա, այդ կրկեսը, չգիտեմ ինչի, ես ինչ որ անհասկանալի իրավիճակում կամ ինչ-որ լարված եմ, ինչ կրկես, ես չեմ հասկանում, ես ինձ խոսքեր, բայց այլ փորձում եմ չօգտագործել։ Մերի լավատես մարդ ես։ Վատատես չեմ, բայց այսպես նայած իրականում իրավիճակը, տեսեք, ճիշտ բան ասեմ, ես լավատես եմ ցանկացած իմ մտերիմների հարցում եւ այլն, բայց ինքս իմ հարցում շատ ավելի շատ է գերակշռում է վատատեսությունը, քան լավատեսությունը, ու դա շատ վատ է իհարկե, բայց գուցե դա նաև օգնում է լավին չտրամադրել, չսպասել, գուցե որոշ առումներով, այո, բայց ես չեմ ասի վատատես մարդկանց ու ամբողջովին չէ, բայց ինչ որ չափ իմ առումով վատատեսություն կա։ Դիտեք վերջին անգամ լացի եղել, ուզում եք ինչ դեպի ծես։ Օյ, մի քանի օր առաջ
քնությունների համար լարված իրականում լարվածությունից, թե ուզում եմ ես մի շաբաթը շուտ անցնել, որովհետև ես մի շաբաթում այնքան քնություն կա ամբողջ իրեն վրա, ու հիմնական խնդիրը այն է, որ ես նոր եմ առաջին կուրս, ու ես չգիտեմ, որ այսինքն ինչ որ բոլորը իրար վրա է լինելու, շատ քնություն, այսինքն ես անտեղյակ էի, ու այսինքն մի շաբաթում իմացա, որ վայ, ես ինչքան քնություն կա, ու այսպես նոր դասախոսներ, նոր մարդիկ, ովքեր քեզ չգիտեն, չեն ճանաչում առասարակ ու չեն էլ փորձում բնականաբար որևէ կերպ կարծում եմ զիջել եւ այլն, ու այդ լարվածությունը, որ ամեն ինչ նոր է քեզ համար ու դու պետք է շատ կար ժամանակահատվածում հասցնես ամեն ինչ անել, բայց որ չհասցնես այդ մտքերը, ինձ տիպեցի մի փոքր լացնել, հետո ինձ հավաքեցի եւ ասացի լավ, մեր եւ անցալ դասանք եւ անցալ դասանք ինչ-որ բան, որը քեզ տիպել է ամաչել վերջին անգամ։ Ոայ, մի հատ հետաքրքիր դեպքում է։ Այս վերջերս մինչև այսօր հարցնում էին, չունեի պատասխան, բայց հիմա ունեմ։ Ուրեմն, ընկերներիս հետ գնացել էի մի սրճարան, այնտեղ դուրս գալուց ես սև վերարկու ունեի, դուրս գալուց կախել էի վերարկուս կախիչներից որևէ մեկի վրա, ու այնտեղ դուրս գալուց տեսա, որ այդ կախիչը, որտեղ որ կախել էի, չկա իմ վերարկուն, բայց կողքը կա նույն սև վերարկուից, հակա ու դուրս եկա, ու մի փոքր ու նկարվել եմ դրանով, տեղադրել եմ այդ նկարը Instagram-ի վրա, ու կոմենտները մամա զանգում է, ես չէի տեսել, մամա զանգում է, մեր է դու վերարկուն ես հակել, ասում է, այսինքն ասում եմ, այդ կոմենտները կնայես, նայում եմ կոմենտները, կներեք, դուք ինձ վերարկուն եք հակել, բան, խնդրում եմ էլի, բերեք ինձ իմ վերարկուն, ինչ ես ենց, հետո մտնում եմ այդ մարդը ինձ նամակել էր գրել, voice էր արել, խնդրում եմ էլի, ես արդեն կամերաներով նայել եմ, ինձ բերեք, իմ վերարկուն տվեք եւ այլն, գնացի տվեցի իմ նման երեխեքին, գնացի տվեցի, ասի ես չեմ նկատել, որ ձեռնվել չէ, դասում եք իմն էլ իրենց մոտ էր, չեմ նկատել ու վերցրել եմ, ասեցին հա մատուցողները դες ճանաչեցին, ասեցին Մերինա Քոչարյան գրեք, հաստատ կբերի ձեր վերարկուն, ու այդպես ավար ամաչեցի, այո, իսկապես։ Ինչ որ բան կա, որ կամ ի՞նչն է ձեր ամենամեծ վախը, վախեր ունեք։ Ой. Ինչին իմ այն ոչինչ չի գալիս իմ մտքին, ես չեմ հասկանում, բնականաբար ունեմ, հա, ունեմ վախեր, ես ամենաշատը միշտ նշել եմ, վախենում եմ ամենամտերիմ մարդկանց կորցնելուց, որովհետև ես շատ նվիրվող մարդ եմ, ու եթե այդ մարդը իմ մտերիմն է, վերջ, ես իր համար կյանքս կտամ, ու այդ մարդկանց կորցնելը իմ համար ամենավատ բանն է, որ կարող է լինել։ Իսկ հիասթափություններ հաճախ եք ունենում հենց մտերիմ մարդկանցի։ Պիտի անգեսնեմ ասեմ, որ մտերի մարդկանցից շատ ինչ-որ տենց ցավ չեմ ապրել ու չեն ինձ հիասթափեցրել, այդպես որ ես հիմա նշեմ, իրականում ուրախ եմ, որ հանդիպել եմ լավ մարդկանց, ու իրականում ես կարծում եմ, որ բոլոր են մարդիկ առհասարակ, ովքեր որ քեզ ցավեցնում են կամ հիասթափեցնում են, իրենք քեզ սովորեցնում են ինչ-որ մի բան, ու իրականում ես կարծում եմ, որ ցանկացած մարդու տեսակի հետ դու պետք է հանդիպես ես կյանքում, ու սպասում եմ այն մարդկանց, ովքեր ինձ պետք է դերևս ինչ-որ ման սովորեցնեն, որեցնեն կամ ցույց տամ, որ այսպեսի մարդիկ էլ գոյություն ունեն։ Բնականաբար իմ կարիերայի ընթացքում հանդիպել եմ մարդկանց, ովքեր այդքան էլ ճիշտ չեն վարվել ու այդքան էլ ճիշտ բաներ չեն արել, բայց ես տեսակով այնպիսի մարդ եմ, որ չարություն մեջը չեմ պահում ու հիշաչար չեմ, ու այսպես անցնում եմ, բայց եթե հիշեմ, բնականաբար եղել են մարդիկ, որ ես զարմացել եմ, ոնց է հնարավոր այդպիսի բան անել իմ հանդեպ։ Հոսեցինք մեկնաբանություններից սոցիալական ցանցերում, այ ամենահիշվող մեկնաբանությունը որն է եղել, որ չեք որոնա երբեք։ Ինձ ասում են շատ հաճախ, դուք Ռոբերտ Քոչարյանի թոռնուհին եք, որովհետև տեսնում են ազգանունս, եւ այդպես են ասում, բայց ոչ, ես Ռոբերտ Քոչարյանի թոռնուհին չեմ, ու ամենահիշվող կոմենտներից մեկը երևի թե մի վարկյան, հիմնականում այնքան լավ բաներ են գրում, ինչ-որ վատը հիշում, որ հիշվող լինի էլի, բայց լավերից կարող եք նաև հիշել։ Լավերից դե գրում են, որ վայ, ինչքան լավ անձնավորություն եք, ինչքան խելացի եք, ինչքան սիրուն եք խոսում, այսպեսի բաներ, ու ես ամեն անգամ այդ կոմենտները կարծես չեմ կարող ասել, իմ ժպիտը ոնց է սենց բացվում, իրոք այդ կոմենտ, ես շատ եմ հետևում մեկնաբանություններին մարդկանց, ու շատ եմ ուրախանում, որ այդքան լավ բաներ են գրում, ու չեմ տխրում, որ վատ կոմենտներ եմ տեսնում, փորձում անգամ լսել, եթե իհարկե ադեկվատ են այդ կոմենտները, որ
փորձում լսել ու որևէ բան ուղեմ, այսպես ասած, եթե իրենք ճիշտ են ասում, փորձեմ շտկել, որպեսզի իրենք էլ ինձ հաճույքով նայեն եւ լսեն։ Մերի, տարիներ առաջ քո երազանքը մանկական եվրատեսիլում Հայաստանը ներկայացնելն էր, այդ փուլը անցավ, հետաքրքիր է հիմա ունես ինչ-որ երազանք Հայաստանը տարբեր միջազգային մրցույթներում ներկայացնելու։ Տեսեք, ես ունեցել եմ երկու երազանք, եվրատեսիլը եւ նովը վալնան։ Եվրատեսիլ չկարողացա այսպես անցնել ու մասնակցել, ներկայացնել Հայաստանում, բայց նովը վալնա կարողացա, գրավեցի 3-րդ հորիզոնականը, որը անգլերեն միջևը հպարտությամբ այսպես նշում եմ ու ուրախանում եմ, բայց Եվրատեսիլի ցանկությունը չի այսպես պակասել, իհարկե հիմա չեմ կարող փոքրերի, բայց մեծերի մեծ սիրով կմասնակցեմ, ես առասարակ շատ եմ սիրում ամեն ինչ կապված իմ ասվարեզի հետ ու միշտ պատրաստ եմ Հայաստանը փորձել պատվով ներկայացնել ու մեծ սիրով իհարկե գնամ մեծերի Եվրատեսիլ, եթե այդ հնարավորությունը ինձ ընձեռնվի, իհարկե շատ պատասխանատու եմ եւ չգիտեմ գնապատիկ անգամ ավելի դժվար, քան փոքրերի Եվրատեսիլը, ու ես հիմա տարիքով շատ ավելի փոքր եմ, իհարկե, բայց մետրի Եվրատեսիլը արդեն կարող եմ մասնակցել, չգիտեմ, այնպես ասենք ինչպես կստացվի, ինչ կընտրեն ինձ կուզենան, որ ես ներկայացնեմ, թե ոչ, ամեն դեպքում իմ երազանքը դեռ մնացել է Եվրատեսիլը։ Իսկ չկա վաղ մրցույթներին մասնակցելու, ինչ որ տեղ չզվաղեցնելու, կոտրվելու, այսինքն դա նաև քեզ օգնում է օգնելու ազնվ։ Միշտ կա վաղ, որ գուցե քեզ չընկալեն, գուցե դու լավ չներկայանաս, գուցե ճիշտ չներկայացնես քո երկիրը ու այդքան պատասխանատվություն, այսինքն այդքան մարդիկ, որ քեզ դիտում են, հայերը թե կուզեր քո կողքին են այդ մրցույթին, երբ որ դու մասնակցում ես, շատ պատասխանատու եմ, բայց էլի եմ կրկնում այն, ինչ որ ես սիրում եմ, եւ միշտ նախ ես փորձում եմ միշտ լավագույնը անել ու փորձել լինել լավագույնը իմ այն աշխատանքը, որը ես անում եմ, այն աշխատանքում, որը ես անում եմ, ու այսպես ասած, եթե վախենամ, որ պատասխանատվությունը մեծ եւ այլն, ես պետք է ոչ մի տեղ չմասնակցեմ, իսկ այդպեսի երկշուհի չի լինում։ Ես շատ եմ սիրում մրցույթների մասնակցել ու այն պահը ուղղակի, երբ որ դու այդ պատասխանատվությունը հաղթահարում ես ու պատվով ներկայացնում ես քո երկիրը, այդ ամեն ինչից ինչ-որ վեր միած զգացողություն է, ու ես մտածում եմ այն դրա մասին, ոչ թե վայ բա որ ձախող եմ։ Որեր առաջ մենք հաղթանակ ունեցանք Եվրատեսիլ, ինչպես եք գնահատում մեր մասնակցի կատարը։ Ես Մալենայի հետ։ Այո, ես ծանոթ եմ Մալենայի հետ, Մալենայի մամայի հետ եմ շատ ծանոթ, ու Մալենայի հետ նույնպես իրար հետ նկարվել ենք ֆիլմերից մեկում։ Ինքը շատ փուճուր էր ավելի բնականաբար այդ ժամանակ, ես շատ եմ ուրախացել իր համար, իրոք, որովհետև շատ տաղանդավոր երեխա է ու Արփին Մալենային շատ սիրեցի ու շատ հպարտանում է իրենով, երբ որ դիտում է Եվրատեսիլը, ու իրականում սպասում էի, որ մենք հաղթելու ենք, եթե անկեղծ։ Եթե փորձենք ամփոփել տարին, ինչ տվեց 2021-ը քեզ, ինչ ձեռքբերումներ կամ ինչե անհաջողություններ ունեցար։ 2021-ը համեմատաբար ինձ համար եղել է ավելի пассив տարի, որովհետև ես հիմա գտնվում եմ մի տարիքում, որ ոչ փոքրերի համերգներին ես ասած կարող եմ մասնակցել, ոչ մեծերի, բայց համել մենք գտնվում ենք մի այսպես ժամանակահատվածում, երբ չկար որևէ այդպիսի նախագծեր, եւ այն որտեղ մենք շատ բարձ իրավիճակում էին Հայաստանը գտնվում, փառք Աստծո, հիմա ամեն ինչ անցել է ու ինձ թվում է նոր դեռ պետք է սկսեն նկարանումներ եւ եթերներ ու այդպես համերգներ, կարծում եմ 2022-ում կսկսեմ ակնկալներ։ Այո, տարվա ընթացքում ինչ որ սուտ ասել ես։ Ոյ, հաստատ ասել եմ, հաստատ։ Որն է եղել վերջինը, գրիշես։ Այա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 յ
ես անկեղծ մարդ եմ իրականում, բայց կարծում սուտ բոլորը ասում են, մեծ ստերի մասին չէ խոսքը, շատ բուջուր ինչ-որ կատակներ եւ այլն, բայց հիմա չեմ մտաբերում, ինչի չեմ մտաբերում։ Ամանորի ամենասիրելի եւ ոչ սիրելի ահանդույթները քեզ համար ո՞նք են, հայկական ամանորի։
Ես ամանը շատ եմ սիրում իրականում, սիրում եմ այդ հյուրընկալել, հյուրեր ընդունել, այդ ամենը շատ սիրում եմ։ Երևի թե ուղղակի այն, որ մարդիկ շատ մարդիկ ստրես են ապրում ամանորի ընթացքում, ինչն է իրենց սեղանին, ինչպես հրասել եւ այլն, պետք չի ինձ այդքան ծանր տանել, որովհետեւ իրականում միտքը այն չէ, թե հյուրերը գան ինչ ուտեն, ստիզ, այլ այն է, թե որ դուք լավ ժամանակ անցկացնեք ու հիշարժան լինի ձեր այդ ամանորյա պահերը։ Շատ ճիշտ եք Մերի, եւ վերջին հարցից վերաբերում է ձեր երազանքներին, նպատակներին, որոնք կարելի է բարձրաձայնել։ Ես միշտ ասում եմ, որ հիմնականում չեմ սիրում բարձրաձայնել իմ երազանքներն ու նպատակները, բայց դրանից մեկը ասեցի, իրականում փորձում եմ լուրջ կերպով այսպես հասնել, ու երբ որ հասնում եմ, նոր բարձրաձայնում եմ, գիտեմ ինչու է այդպես, բայց այստեղ երազանքները ու նպատակները բոլոր մարդիկ պետք է ունենան իրենց կյանքում ու փորձեն հասնել, ու երբ որ դու այդ նպատակներին հասնում ես, դու քեզ համարում ես, գիտեմ ինչ, որ միսիա կատարած, այսպես ասած, ու քեզ լավ, այսպես արժանի մարդ ես զգում ես կյանքում։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր հաջողի զրույցի համար։ Ես եմ շնորհակալ շատ։ Բարդ։ Լավ է։ Քայ սարեց։ Ես չեմ ցանկանում ընդհանրապես։